Բարի լույս բարեկամներ, Ամերիկայի ձայնի բարի լույսի թողարկումով ձեզ ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Այսօր առաջարկում եմ ուղևորվել Նյու Յորք, շարունակելով մեկ անգամ Նյու Յորքում տեսանյութերի շարքը։ Նյու Յորքը նման է արագ երթևեկության մայրուղի, որտեղ խոսքը երբեք կանգ չի առնում։ Այդ արագությունը համընկնում է իմ տեմպի հետ։ Ահա թե ինչու չգնացի Բալթիմոր հուշանվերներ վաճառելու, այլ մնացի այստեղ։ Չելյաբինսկում սովորում է իրավաբանական ֆակուլտետում եւ միաժամանակ երկու տեղ է աշխատում՝ թարգմանիչ եւ գիշերային ակումբներում որպես լուսավորող։ Բարեբախտաբար Նյու Յորքում հանդիպեցի Չելյաբինսկի ստղաների, որոնք ինձ օգնեցին աշխատանք գտնել շինարարության ոլորտում։ Սակայն այստեղ գալուս նպատակը երաժշտությունն է։ Տեխնիկական դետալի, но главная идея, почему я приехал, мне была интересна музыка. What's up everybody? My name is Crusher. Где-то, может быть, через 10-11 лет, когда ты начинаешь чувствовать по-другому, ты не переводишь. Տաս-տասնմեկ տարի անց ամեն ինչ այլ է։ Այլևս չեմ թարգմանում մտքերս եւ զգացմունքներս եւ սկսել եմ զգալ տեղի մթնոլորտը։ Այդուհանդերձ հնարավոր չէ լիովին ազատվել այն զգացումից, որ այլ երկրում ես ծնվել։ Հարազատ ոգուն չես դավաճանի։ Не выковырить. Просто как бы пытаюсь делать то, что доставляет удовольствие. Պարզապես փորձում եմ անել այն, ինչ հաճույք է պատճառում ինձ։ Ինչպես հայտնի երկում է ասվում Don't worry be happy. Велосипед собрал со временем по кускам. Հեծանիվս ես ինքս եմ հավաքել տարբեր պահեստամասերից։ Ահա այսպիսի մրցուղային հեծանի ֆիքսված հետ կամ առաջ փոխանցումով առանց միջին դիրքի եւ արգելակների, ինչպես կյանքումը։ Также тормозов нет, как и в жизни. Люди, которые этим живут, это люди, скажем так, Այսպես ապրում են մարդիկ, որոնք չեն ցանկանում նստել գրասենյակում եւ մշտապես ծուցումներ լսել ինչ եւ ինչպես անել։ Ինչ որ արմով դա գոյատևման որոշակի ազատություն է։ Կարող եմ գրքեր առաքել, էլեկտրոնային նամակներ ուղարկել կամ նոր երգերի տեքստեր գրել։ Ժամանակի ընթացքում սկսում ես Մանհեթենը այլ կերպ ընկալել։ Այստեղ շատ են դարիվեր փողոցները, որոնք փորձում եմ շրջանցել, որպեսզի շատ էներգիա չծախսեմ։ Այդպես նաև զգում ես քաղաքի տարբեր հատվածների հոսքերը։ Եթե հարկավոր է առաքանի շտապ հասցնել, պարզապես անտեսում եմ կարմիր լույսերը եւ արդյունքում բազմաթիվ տուգանքներ ստանում։ Штрафовых тикетов достаточно. Мы сейчас находимся на Union Square, это Այժմ մենք գտնվում ենք Union Square-ի վրա, 14-րդ եւ 15-րդ փողոցների միջև Broadway-ի անկյունում։ Այստեղ են սովորաբար հավաքվում առաքիչները եւ սպասում հերթական պատվերին։ Նրանցից շատերին հանդիպում եմ երթևեկության մեջ, երբեմն հասնում ենք անգամ մի քանի բար փոխանակել։ Այդ հոսքում կան մարդիկ, որոնք պարզապես ապրում են հեծանվով։ Եվ ահա մի պահ հեծանվորդները դառնում են սքեյթերներ, սքեյթերները պանկեր, իսկ պանկերը ձուլվում են հեծանվամշակույթին, որտեղ կան երաժիշտներ եւ առհասարակ ամեն ինչ։ Скейтеры соединяются с панками, и панки соединяются с велокультурой. И там и музыканты, там и то, и пятое, десятое. В любом городе, в Москве, в Челябинске. Ցանկացած քաղաք, լինի դա Մոսկվա, Չելյաբինսկը կամ Բերլինը, ունի կենտրոն։ Նյու Յորքը այդ առումով բացառություն է եւ կարելի է ասել, որ ապակենտրոն քաղաք է։ Նույնիսկ Թայմս Սքվերը չի կարելի կենտրոն համարել։ Այստեղ ամեն թաղամաս կարող է իր կենտրոնը ունենալ բնույթով բացարձակ տարբեր եւ արմատապես այլ գաղափարներով։ Կենտրոնն այն է, որտեղ քեզ լիարժեք ես զգում։ Ամերիկայում շատերն են ասում, որ Նյու Յորքին կամ առաջին հայացքից սիրահարվում ես, կամ այն երբեք չես սիրում։ Ինձ համար Նյու Յորքը քաղաք է, որտեղ ամեն վարկյան զգում ես կյանքի ռիթմը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ձեզ ցանկանում եմ հաճելի օր։